Պատրաստում ենք պահքային շատ համեղ շոկոլադե խմորեղեն։ Ոնց որ բրաունի լինի։ Ես շատ եմ սիրում սենց թաց տորթեր։ Պահքի շրջանում խմորի համար օգտագործում ենք սոյայի, նուշի կամ կոկոսի կաթ։ Ես վերցրել եմ նուշի կաթ։ Այստեղ ավելացնում ենք խնձորի քացա, մանրացրած կտավատի սերմ։ Խառնում ենք և թողնում ենք մի կողմ։ Բոլոր չոր բաղադրիչները միացնում ենք իրար։ Այստեղ արդեն միքսված է ալյուրն ու կակաոն և ավելացնում ենք շագանակագույն շաքարավազ, կարող եք նաև օգտագործել սովորական շաքարավազ, աղ, սոդա և վանիլին։ Լավ խառնում ենք։ Չոր բաղադրիչներն ավելացնում ենք կաթի վրա, խառնում ենք, ավելացնում ենք բուսայուղ, եռման ջուր, կրկին խառնում ենք և դարձնում միասեռ զանգված և ավելացնում 80%-անոց դառը շոկոլադ։ Խմորը թխելու ենք 24 սանտիմետրանոց ֆորմայի մեջ։ Ցանկալի է, որ թխվի այս ռեժիմում, կոչվում է կոնվեկցիա։ Եթե չունեք, թխեք վերև-ներքև ռեժիմում։ Ավելացնում ենք գանաշը, բաղադրիչները կտեսնեք հոլովակի նկարագրության բաժնում։ Տարածում ենք։ Ուզում եմ ավելացնել մի քիչ քերած նուշի թերթիկներ։ Դեգուստացիա։